Դիմում եմ գխավոր շտաբի պետին, եթե այդպեսին կա, եւ նախարար կոչված Սուրեն Պապիկյան։ Սիրիայում գտնվող մեր զորախմբի հրամանատարը Ոման Ավաքյան վաճառում է տրամադրվելի գվառելիքը եւ մեր զորքը, որը գտնվում է Սիրիայում, գիշերը մնում է առանց լուս եւ վարելիք, որտեղ դվիժոկ չեն կարող վարել, չի միացնում դվիժոկները։ Վարելիքը ծախում է արաբներին։ Անդեղ է։ Հերիք շիստեն ծախում են վարելիքը, մի հատ էլ գնաց է հասել են Հալեբ, անդել են վարելիքը ծախում, զորքին թողում առանց վարելիք։ Այդ զանգեք է։ Ասեք ես ինչ ես անում, արա։ Ատեղ դու կոնտրիկ չունեք, աբազ, կոնտրիկ չունես, կապտվի կոնտրիկիտ, ասա ես, որ վարելի խաբար չէ, ու զորքին թողմը առանց դվիժոք, առանց տակուսուն, առանց բան, սա խիվատ պնպարկաց է, անդեղ էլ եմ